Ալեն Սիմոնյանի ղեկավարած ազգային ժողովը պետական բյուջեի հաշվին անհավանական գնումներ է անում։ Ժողովուրդ օրաթերթի ձեռքի տակ է հայտնվել փաստաթուղթ, համաձայն որի 2025 թվականի մարտին ազգային ժողովը գնել է հակատարիքային քսուքներ։ Ժողովուրդ օրաթերթը ներկայացնում է փաստաթուղթ, համաձայն որի ազգային ժողովը Նաիրյան ՓԲ-ից երկկողմանի հաստատված փաստաթղթերով գնել է դեզոդորանտ Նարդոսի եթերայուղով, հակատարիքային ձգող քսուկ, հակատարիքային քսուկ աչքի համար, տոնավորող հեղուկ մաշկի բոլոր տեսակների համար, տուփ սպիտակ ծաղիկներով։ Այս գնումների համար ազգային ժողովը պետբյուջեի միջոցներից վճարել է 66,750 ՀՀ դրամ։ Գումարն անշուշտ մեծ չէ, բայց անհասկանալի է, թե ազգային ժողովի որ կարիքի համար է գնվել հակատարիքային ձգող քսուկը, ով է այն օգտագործում կամ ում է նվիրել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հակատարիքային քսուկը։ Սա անգամ զավեշտալի չէ։ Ազգային ժողովի նախագահի մամուլի խոսնակից պարզաբանում խնդրեցինք։ Մամլո խոսնակն հայտարարեց, որ այդ գնումն իրականացվել է եւ որպես նվեր փոխանցվել է պաշտոնական հանդիպումներից մեկի ժամանակ, նշելով, որ դիվանագիտական էթիկայից ելնելով չի կարող ասել, թե կոնկրետ որ պաշտոնատար անձին է այն նվիրվել։ Մեջբերում եմ, ձեր կողմից հիշատակված գնումը այո իրականացվել է եւ ինչպես ընդունված է դիվանագիտական արարողակարգում բարձրաստիճան պաշտոնյաները հանդիպումների ժամանակ փոխանակվում են նվերներով ու այստեղ որևէ արտառոց բան չկա։ Հակառակը պետք է ուշադրություն դարձնենք, որ այն հայկական արտադրության է ու այս ճանապարհով նաև նպաստում ենք հայկական արտադրության բրենդների ճանաչելիության բարձրացմանը։ Տարբեր առիթներով տարբեր նմանատիպ հայկական արտադրության նվերներ ենք տալիս, օրինակ հայկական չրեր, խմիչքներ, շարֆեր, սա էլ դրանցից հերթականն է ու չկա ոչինչ արտառոց, հայտարարեց մամուլի խոսնակը։ Ալեն Սիմոնյանը պետականը սեփական միջոցների հետ է խառնել եւ չի տալիս հաշվետվություն, թե ինչ է արել հակատարիքային քսուկները եւ ինչու են դրանք գնել պետբյուջեի միջոցներից, բայց եռանդով քննադատում է նախկին կոռումպացված համակարգը, չխուսափելով անձամբ դառնալ կասկածելի գնումների եւ կոռուպցիոն գործարքների օբյեկտ։ Ասվածի վկայությունը հրապարակված փաստաթղթերն են։